Բարև ձեզ հարգելի հետևորդներ։ Այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք նախկին գործնախարար, այսօր Բարգավաճ Հայաստան կուսակցության ցուցակով падգամավորի տեխնացու Արա Այվազյանին։ Բարի գալուստ մեր տաղավար։ Շնորհակալություն։ Միանգամից մի հատ sense հարց տամ, որ գնանք հետևից գանք, որովհետեւ շղթան ճիշտ կազմենք մենք, ժողովուրդը հասկանա ինչու մասին է խոսքը։ Դուք արտգործնախարարում եք աշխատում, տեղի ունեցավ 20 թվականի իրադարձությունները եւ մեր պարտությունից հետո դուք եղաք արտգործնախարար։ Նախ առաջինը խնդրում եմ ասեք, ինչպես էր ձեր առօրյայում դա, ինչպես դուք ընդունեցիք այդ մեր պարտությունը, ինչ էր ձեր մեջ կատարվում, ինչպես ստացաք լուրը, որ դուք արտգործնախարար եք արդեն եւ ինչ ժառանգություն վերցրեցիք։ Ճիշտ ասած, կյանքում չեմ երազել այդ բարձր պաշտոնը ստանձնել, գտնելով, որ մարդը ավելի շատ կաշկանդված է ադմինիստրատիվ եւ քաղաքական որոշումների հետ, իսկ ես միշտ ստեղծագործ մարդ եմ եղել եւ 21 տարի սպասել եմ Հայաստանի դեսպանի պաշտոն տարբեր երկրներում։ Վերադարձա Հայաստան հենց պատերազմի ժամանակ, մինչև այդ Մեքսիկայում Հայաստանի դեսպանն էի, ժամանեցի հոկտեմբերի 4-ին եւ նույն օրը նախարարությունից գրեթե դուրս չեմ եկել, նոյեմբերի կեսերին նշանակվեցի փոխարտգործնախարար եւ ինչպես ամբողջ մեր հասարակությունը օր ու գիշեր ամեն ինչ անում ենք, որպեսզի պատերազմը օր առաջ ավարտվի։ Նոյեմբերի 9-ին տեղեկացանք, որ կնքվելու է զինադադար, նոյեմբերի 9-ի հայտարարությունը եւ որոշ խմորումներ եղավ նախարարությունում։ Ամսի 16-ին նախկին արտգործնախարարը հրաժարական տվեց եւ ես այդ ժամանակ փոխնախարար էի եւ 4 փոխնախարարներ նույնպես գրեցին հրաժարականի դիմումը։ Հաջորդ օրը ամբողջ նախարարությունը, ղեկավար կազմը, վարչապետեր, բաժնի վարիչներ, աշխատողներ իրենց նախաձեռնությամբ ժողով հավաքեցին, որտեղ տարբեր անուններ էին լինելու, թե ով է փոխարինելու Զորաբ Մնացականյանին եւ քաղաքական անուններ էին նաեւ հնչում եւ ասացին, եթե մեզանից որևէ մեկը չմնա նախարարությունում, ապա նախարարությունն էլ է որոշ չափով քանդվելու եւ պատկերացրեք այդ ժամանակ իսկապես ամբողջ պետական ապարատը կոլապսի եզրին էր եւ մենք սպասում ենք մինչեւ մեր հրաժարականի դիմումները մագագրվեն 18-ին առավոտյան եկել էի գործի եւ անսպասելի զանգ ստացա ինձ հրավիրեցին վարչապետի մոտ առաջ անգամ էի կյանքում հանդիպում իրեն հետ եւ ինձ առաջարկվեց ստանձնել պատասխանատվությունը ինձ համար շատ անսպասելի էր, անկեղծ եմ ասում, որտեղ ես պատրաստվում էի հրաժարական տալ։ Բավական ծավալուն զրույց եւ անկեղծ զրույց տեղի ունեցավ եւ ես ասացի ես թիմային մարդ եմ եւ ես այն փոխնախարարների թվում եմ, որոնք հրաժարական են տվել։ Վարչապետը խնդրեց, որ ի վերջո ստանձնեն պատասխանատվությունը, մենք պայմանավորեցինք նորից անդրադառնանք այդ հարցի, վերադարձան նախարարություն եւ իմ գործընկերները պնդեցին, որ ես վերցնեմ այդ պատասխանատվությունը։ Իհարկե, որոշ սկզբունքային հարցերի շուրջ պայմանավորություն ձեռք բերելու պայմանում։ Իմ կյանքում ես ասել եմ։ Այդ սկզբունքները ինչ է պայմանավորվել, թե կարանք այսօր արդեն բացահայտ։ Հավատացեք, որ բոլոր սկզբունքներն մեր պետության շահերից են ելնում։ Ես չեմ կասկածում, բայց մեկ երկուսը կարեք ասեք, որ ինքը համաձայնվել է, բայց հետո դրժել է։ Այսպես ասենք, որ խոսքի ավարտին ինձ վստահեցրեցին, բառացիորեն եմ ասում, պարոն Այվազյան, ես ձեզ ամեն ինչում կաջակցեմ։ Եվ անկեղծ ասած, այդ կես տարուց մի քիչ ավել ժամանակահատվածում, որ ես աշխատել եմ, որպես կանոն, եւ այդպես չի եղել մեր պատմության մեջ, որտեվ ես նախարարությունում աշխատում եմ առաջի տարիներից 93-ի
վերջից եմ միացել արտաքին գործերի նախարարությանը, երբեք չի եղել, որ մենք այսպիսի ավտոնոմ կարգավիճակ ունենայինք, բայց խնդիրը այն էր, որ կա պրոֆեսիոնալ մոտեցում եւ կա քաղաքական որոշում։ Եվ այստեղ էր, որտեղ մեր տարաձայնությունները գնալով ավելի խորացան։ Կար այդ կետը, որն էր հիմնական կետը։ Տարբեր կետեր, մեկ կետ չէր։ Արցախի հետ թե Տարբեր կետեր էին։ արտաքին մեր դաշնակիցների հարաբերությունների Տարբեր փոփոխության։ կետեր էին, ես չեմ ուզում հետո պատմությունը կասի։ Տարբեր կետեր եւ մի կետի շուրջ էր մեր տարաձայնությունները եւ երևի Չէ, բայց կա սկզբունքայինություն։ հրապարակային ասպարեզում է, կարծում եմ բոլորդ նկատել եք, որ բավական լուրջ տարաձայնություն կար մեր նախարարության կեցվածքի եւ իշխանությունների կառավարության ղեկավարի միջեւ։ Սկզբունքային հարցեր էին։ Հասկանալի է։ Այ կհիշեք այդ օրը մինչև ձեր դիմումը գրել հրաժարական տալը իմ հետևորդներին ես հիշեցնեմ, որ հազվադեպ մարդկանցից է Արա Այվազյանը, ով ինքնակամ գնաց եւ հրաժարական տրվեց, այլ ոչ թե WhatsApp-ային հաղորդագրություն ստացավ Նիկոլ Փաշինյանի կառավարության եւ իր կողմից, այլ ինքը ինքնակամ որոշում կայացրեց, որ ես իմ ազգիս, իմ ժողովրդից, իմ մեր պետական շահերին դեմ չեմ աշխատի, անկախ պաշտոնից։ Ես իշքան որը դենց հասկացել եմ ձեր անձը ուսումնասիրելով։ Այդ կասեք որոշումը կայացնելուց վերջի միտքը, որ ձեր ուղեղում կար։ Ինչ էիք դուք այդ պահին մտածում։ Շուտ գրեմ թե չգրեմ, ինչ էր, եթե կհիշեք, էլի, շատ հետաքրքիր է։ Նախ եւ առաջ ասեմ, առանց փորձելով ինձ հերոսացնել կամ մաքրել։ Այդ պայմաններում, երբ որ ես ստանձնեցի պատասխանատվությունը, շատ քիչ մարդ կհամարձակվեր այդ պատասխանատվությունը։ Այդ ժառանգության մասին մոռացակ ասեք, ինչ եք ժառանգել։ Չեմ սիրում անցյալի մասին խոսեմ եւ գնահատականներ տալ։ Այդ իմ Չէ, որովհետեւ ձեր գործը մենք կարողանանք գնահատենք, թե ինչ ունենք, ինչ արեցիք։ Չէ, ձեզանից առաջ ձեզ ինչ էին թողել ժառանգություն եւ ինչ դուք թողեցիք։ Տեսեք, իհարկե ժառանգությունը տարբեր ժառանգությունը շատ շուտվանց է գալիս եւ ես եւ իմ գործընկերներն իսկապես բախտավոր ենք եղել, որ շատ լավ արտաքին գործերի նախարարներ են ունեցել։ Մենք չունենք։ Բախտավոր։ Չէ, իսկապես եմ ասում։ Հետո մեկի անունը տվեք, էլի։ Անունները մի տվեք, որ ամեն մեկը իր վրա վերցնի։ Չէ, անկեղծ եմ ասում, Օրինակ Նավաբաջյանը լավն էր։ Ես ընդունվել եմ Վահան Փափազյանի օրոք։ Ես աշխատել եմ Ալեքսանդր Արզումանյանի հետ կար ժամանակ։ Ես կասեմ, որ յուրաքանչյուրը իր ներդրումը ունեցել է։ Երևի ամենամեծ ներդրումը նախարարության ինստիտուցիոնալ կայացման գործում ունեցել է Վարդան Օսկանյանը, որ այդ շատ սերտորեն համագործակցել ենք եւ մինչեւ հիմա էլ ընկերական կապեր ունենք։ Այդ յուրաքանչյուրը իր ոճ ուներ, յուրաքանչյուրը իր առաջնահերթություն ուներ, իր ձեռագիր ուներ։ Էդվարդ Նալբանդյանն էլ 10 տարի ղեկավարել է մեր նախարարությունը։ Ոչ միշտ ենք, որ մենք համաձայնություն ենք ունեցել, բայց բոլորին ես հիշում եմ շատ դրական կերպով։ Յուրաքանչյուր համաձայնությունը ձեր հրաժարականի պահանջ չի ներկայացնում։ Ինչպես։ Եթե դուք անհամաձայնել եք ու դուք մնացել եք էլի պաշտոնի, ուրեմն դա բավականին առողջ մթնոլորտի մասին է խոսում։ Բնականաբար։ Մենք շատ սուր վեճեր ենք ունեցել։ Մենք սուր վեճեր ենք ունեցել եւ Վարդան Օսկանյանի հետ, որի հետ իսկապես շատ սերտ եմ համագործակցել եւ կրկնում եմ մինչեւ օրս մենք շատ ջերմ բարեկամական հարաբերություններ ենք եւ Էդվարդ Նալբանդյանի հետ, բայց մարդիկ այնքան բարձր են սպայ, որ անհամաձայնությունը երբեք չի պատժվում։ Ընդհանրապես պետական ծառայության մեջ դիվանագիտական ծառայությունը նույնպես դա միայն Հայաստան չի վերաբերվում։ Շատ քիչ մարդիկ են, որոնք իրենց անհամաձայնությունը բացահայտ հայտնում են եւ այդ համարձակությունը միշտ պատժվում է։ Դրա համար եմ ասում, մենք բախտավոր ենք եղել բոլորս էլ, որ ունեցել ենք շատ լայնախոհ արտաքին գործերի նախարարներ։ Վերադառնալով 20 թվականի պատերազմից հետո իսկապես շատ քիչ մարդ կհամարձակվեր այդ պատասխանատվությունը վերցնել։ Ինձ համար իսկապես երկու խնդիր կար։ Ամենադժվար որոշումներ իմ կյանքում, բայց նաև ամենահեշտը եւ անձնական պատճառ ունի, ինչու ես այդ պատասխանատվությունը վերցեցի, դրա մասին չեմ ուզում խոսեմ, իմ գործընկերները գիտեն։ Շատ լավ հասկանալով, որ շատ ընկերներ, գործընկերներ, հասարակությունը որպես կանոն սկսելու են պիտակավորել եւ չեն հասկանալու այն պատճառը, ինչու եմ ես համաձայնվել եւ թիմը համաձայնվել է շարունակել այդ առաքելությունը։ Իսկապես
պետությունը կոլապսի առջև էր։ Պետությունը։ Պետությունը կոլապսի առջև էր։ Նոյեմբերի 9-ից հետո ինստիտուտները ուղղակի չէին գործում։ Եվ անկեղծ ասած, շատ ծանր ճգնաժամային ժամանակ ենք աշխատել, գրեթե ամենօրյա պայմանում։ Իսկ դիվանագիտությունը Ես ասել եմ, ձեր աշխատանքը կարճ է եղել, բայց ամենապտուղներ բերող, ամենադժվար։ Դե գիտեք, այդպես դժվար է Շատ գնահատել, համեստ որտեղ եք, լուրջ եմ ասում։ արդյունքներով են դատում։ Դե արդյունքներով մենք կոլապսի առաջից դուրս եկանք։ Ինչ որ մեզ հաջողվեց անել, որ այդ համատարած հիասթափության բացասական վերաբերմունքի պայմաններում կամաց մեր նախարարությունը դարձավ այն սյունը, որը կամաց սկսեց ինչ-որ հույս արթնացնել մեր հասարակության մեջ։ Նույնիսկ ես դες ասեմ, ես մի անգամ եմ դա հարցազրույցներից մեկում ասել, ցանկացած երկրի պարագայում, ժողովրդավարական երկրների պարագայում, ել չասած մեր նման երկրի պայմաններում արտաքին քաղաքականությունը կենսական նշանակություն ունի եւ պատկերացրեք այդ ժամանակաշրջանում մինչեւ այսօր դու չես կարող ազգին բախտորոշ որոշումներ կայացնել, եթե չեմ ասում 100% անց բաց քաղաքական սպեկտրի հիմնական դերակատարները, եթե մասնակից կամ տեղեկացված ել չասած համաձայնություն չտան, շատ դժվար է լինելու։ Ինչ որ մեզ հաջողվեց այդ պայմաններում ասում եմ ճգնաժամային պայմաններ են գրեթե ամեն օր, իսկ դիվանագիտությունը ճգնաժամային պայմաններում շատ դժվար է աշխատել։ Մեզ հաջողվեց նաև բավական արդյունավետ երկխոսություն ծավալել մեր ընդդիմության հիմնական ուժերի հետ եւ իրաց նախաձեռնությամբ եւ մեր նախաձեռնությամբ եւ մենք բարբերաբար իրենց տեղեկացնում ենք կամ իրենք է մեզ հարցնում այցելում են մենք տեղեկացնում ենք մեր ռազմավարությունը եւ ինչ քայլեր ենք մենք անում ինչ նպատակներ հետապնդելով ցավ եմ որ այդպես ավարտվեց բայց երևի հիշեք ինչ որտեղից գնաց որ արդեն всё надоело ինձ զզվեցրեցին, ես էլ չեմ կարող կամ իմ շարունակությունը ես չեմ տեսնում այս առաջարկներից հետո կամ այս քաղաքականությունից հետո։ Այդ ո՞նց եկավ այդ միտքը ձեր։ Ուղղակի էլի ասեն տնական նստած խոսում եք։ Ուզում եք հասկանանք էլի մի քիչ ձեր աշխարհը ինքը սպեցսլուժբաների պես փագո։ Դիվանագիտությունը մի քիչ այն ինչ որ կատարվում է զանավեսկից ենկոմ։ Գենացային ինչ որ բան ասեմ, բայց իսկապես մարդիկ կան, որոնք համաձայնվում են նման պայմաններում պաշտոն զբաղեցնել հանուն պետության։ Երբ որ ես հասկացա, որ իմ եւ մեր նախարարության գործունեությունը չի համապատասխանում քաղաքական որոշումների, ես այնտեղ անելիք չունեի արդեն։ Ձեր զուտ պրոֆեսիոնալ որոշում ա եղել։ Միայն պրոֆեսիոնալ Դուրս որոշում։ գալով հայկական pedagogan շահերից։ Այո։ Այո, դրս էլ է պատահում։ Կարելի ասել դուք ոդքից միջև գլուխ pedagoganամետ մարդիկ։ Ես այդպես եմ ինձ դաստիարակել, այդպես է մեծացել եւ իմ աշխատանքով ես ամրապնդվել եմ, որ ամենաբարձրը պետությունն է։ Այդ этаպը կողքի դնենք, հասկանալի է, որ դրանից հետո ժամանակ է ցես պետք ադապտանալու նոր ձեր, ասենք, երկար տարիներ աշխատելուց հետո լինել առանց պաշտոնի, անգործ, ասենց ասած, շատ դժվար է հետո կամացից նորից ինտեգրվել ինչ որ համակարգերում բանում։ Այսօր մեր մոտ ընտրական փուլ է գնում։ Եվ դուք ներգրավված եք ընտրական փուլում, ես ուզում եմ ուղղակի իմ հետևորդներին եւ ձեզ ասեմ հետեւյալը, իմ անձի հետ կապված, ես ուրիշի հետ գործ չունեմ։ Ոնց եմ ես որոշումներ կայացնում, թե ում եմ ընտրելու։ Ես տեսնում եմ ոչ թե անձանց, այլ ես տեսնում եմ գաղափարը եւ խմբին, որ այդ գաղափարը գնում է իրագործելու։ Տեսնում եմ օրինակ դուք եք, կներեք։ Տեսնում եմ ուղղակի դուք եք, կա եւսերի նորից անց 3-րդ, 4-րդ, 5-րդ կա խնդիրը դրված, տեսնում եմ ով է այդ խնդիրները լուծելու։ Ի վիճակի են այդ մարդիկ լուծելու։ Կամ Արա Այվազյան, որը ուներ պաշտոն, ինքնակամ հրաժարվողը այդ նման բարձրաստիճան պաշտոնից, ինքը կյանքում ուրիշ սկզբունքներով չի առաջնորդվում։ Ես դենց եմ մտածել։ Ու այսօր որ տեսնում եմ պրոֆեսիոնալների թիմը ում կողքն են, ասենք համախմբված, իմ համար կարևոր չի Գագիկ Ծառուկյան անձը։ Իմ համար կարևորը թե ով է գալիս թիմով այդ ծրագիրը իրագործելու։ Այ ինչու դուք որոշում կայացրեցիք հենց Գագիկ Ծառուկյանով, այլ ոչ թե օրինակ Սամվել Կարապետյանով կամ Ռոբերտ Քոչարյանով։ Ձեր այդ որոշման թիրախում ո՞րն է եղել, ինչու առաջակ Հայաստանին։ Ճիշտ ասացիք, որ
հրաժարականից հետո մարկային իմաստով ինձ ժամանակ էր պետք ինքս ինձ գտնելու, որտեվ իմ գիտակից կյանքի մեծ մասը ես աշխատել եմ դիվանագիտության ասպարեզում եւ մեկ օրից մյուս օրը հայտնում ես փողոցում եւ քո անցած ուղին ես գնահատում, վերաիմաստավորում եւ մտածում ես ինչ պետք է անես։ Ժամանակ էր պետք եւ այդ ժամանակը ծանր ժամանակաշրջան էր։ Գիտեք, ներկայիս իշխանությունը մի լավ բան են արել։ Մի լավ բան են արել։ Լավ բան են արել։ Մի լավ բան են արել։ Հələ, դաշկիրա։ Իրենք ակամա լուստրացիա են արել մեր հասարակություն։ Եվ ինձ համար եւ իմ գործընկերների համար շատ բաներ բարձ դարձավ ով է։ Հարյուրավոր միլիոնավոր դոլարների, սենց ասած, էկոնոմիա են կարել, որ սպեցլուժբաները իրանք չգնան, չկարողանան չիմանան, ամեն մարդ իր տեղը գտավ։ Հա, այդ ասում եմ շատ ցավագին ժամանակաշրջան էր, բայց պետքական էր։ Ես Նիկոլ Փաշինյանն այդ դեպքում ասում եմ Գիդրազին Նիկոլ։ Հիշում եք 90-ականներին Գիդրազինը լսում էր ոսկին կեղդից, թող ինձ ներեն, դենց է, այդ կեղդը նստում էր հադագին, ոսկին թե հագարակն էր տեղի ունենում, այսինքն անջատվում էր։ Ես հասարակության այն մասին չեմ ասում, ով որ Նիկոլա Անդրում, դրանց չեմ ասում կեղդ։ Դրանք մոլորվածներ են իմ համար։ Կեղդի նկատի ունեմ, ով որ հասկանալով, ընդունելով, շահագրգռված լինելով, ընդդեմ քո պետության է գնում։ Դե ցավալին այն է, երևի մեր պետության խնդիրն է, որ այդ պատեհապաշտների շերտը չափազանց մեծ է մեր հասարակությունում։ Հույսով եմ, որ հունիսի 7-ից հետո տեղի կունենա իշխանափոխություն եւ անհամբեր սպասվում այդ պատեհապաշտների դեմքի արտահայտությունը եւ կեցվածքը։ Ինչու Բարգավաճ Հայաստան։ Ինչու Բարգավաճ Հայաստան։ Ես թիմային աշխատող եմ միշտ։ Նույնիսկ որ նախարարությունում ես աշխատում, տարբեր նախարարներ ենք ունեցել եւ տարբեր ոճային պայմաններում ենք աշխատել։ Ես համոզված եմ եղել, որ մեկ անձ չի կարող տիրապետել բոլոր հարցերին։ Ես համոզված եմ եղել, որ մեկ անձ չի կարող միայնակ որոշում ընդունել մեզ համար կենսական հարցերում։ Եվ վտանգավոր է մեկ անձի շուրջ։ Վտանգի հարց չի։ Եթե դու այդ պաշտոնը ստանձնում ես, դու պետք է իմանաս, որ քո յուրաքանչյուր բառը, քո յուրաքանչյուր նախադասությունը, քո յուրաքանչյուր քայլը կամ որոշումը կարող է լավ կամ վատ ազդել մեր պետությանը, մեր կյանքին։ Դրա համար դա շատ մեծ պատասխանատվություն է եւ ես վերականգնեցի, որ երկար տարիներ չկար մեր նախարարությունում կոլեգիալ մարմինը, որտեղ ղեկավար ներկայացուցիչները ստորաբաժանումների մենք գրեթե ամեն շաբաթի ռեժիմով տարբեր հարցերով անպայման լսում ենք մասնագետների կարծիքը եւ նոր որոշում ընդունում։ Հիմա իմ հրաժարականից հետո որոշ ժամանակ ես պաուզա վերցեցի, այսպես ասած, բայց չի կարող հեռանալ դիվանագիտությունից եւ դիվանագիտությունը ինձնից չէր հեռացել եւ իմ, ասենք, մասնակցությունը ես հիմնականում արտացոլում էի հոդվածների միջոցով, որոնք շրջանառվում էին այլընտրանքային նախագծեր խմբի միջոցով եւ շատ լավ թիմային աշխատանք սկսեց։ Մյուս կողմից մենք ստեղծեցինք այն դիվանագետներս, որ հեռացան արտաքին գործերի նախարարությունից, ստեղծեցինք կազմակերպություն դիվանագետների համայնքական հիմնադրամ, խորհուրդ ներողություն եւ բավական աշխատանք տարել ենք։ Այսինքն պահանջված էր ալտերնատիվ տեսակետը։ Հիմա բոլոր դիմադիր հիմնական ուժերի հետ մենք ունենք 5 գործընկերական հարաբերություններ, բայց ինչու Բարգավաճ Հայաստանը եւ Գագիկ Ծառուկյանը իսկապես մի պատմություն դες պատմեմ, երևի կփորձեմ ցանով պատասխանել։ 1 չէ, 2-3 պատմեք։ Պատմություն, ես պատմություն շատ եմ սիրում եւ չնայած իմ ասում են պետք է չի պատմությունը մի կողմ դնենք, նայեք դեպի ապագա, պատմությունը միշտ հուշում է թե ով չի հիշում իր պատմությունը, չունի ապագա։ Այո։ Հրաժողովը որևէ հույս չուներ, որ երբևիցե կվերադառնա իր հայրենի հողը եւ կունենա իր սեփական պետությունը։
7-րդ, 18-րդ, 18-րդ դարի վերջերում Եվրոպայում ձևավորվեց մի շատ հզոր ընտանիք, Ռոթշիլդների ընտանիքը։ Եվ 5 եղբայր են, հայրը 5-ին ուղարկեց տարբեր կարևոր եվրոպական մայրաքաղաքներ եւ շատ կարճ ժամանակ անց Ռոթշիլդները դարձան ամենախոշոր ֆինանսական ուժը եվրոպական մայրցամաքում, այնքան խոշոր, որ թագավորները կամ պետության ղեկավարները իրենց հետ խորհրդակցում էին, սկսեն պատերազմ, թե չէ, ավարտել պատերազմը, թե չէ, ահավոր ազդեցիկ էին։ Լինելով այդպիսի ազդեցիկ ընտանիք եւ իրար հետ միշտ փոխկապակցված։ Այդ մարդիկ չեն փոխի իրանց կրոնը, չնայած եթե դամանափոխ լինի եւ ընդունեին քրիստոնեությունը, իրենք շատ ավելի մեծ բարձունքների կհասնեին քաղաքական ասպարեզում, բայց իրենք հավատարիմ մնացին իրանց կրոնին, իրանց ժողովրդին, ամեն օր իրենք բարեգործություն էին անում, կառուցում էին դպրոցներ, հիվանդանոցներ, հայրական կենտրոններ, բայց դրանց ցենկում գործը առաջ չէր գնում։ Ինչ որ պահի Ռոթշիլդներից մեկը Վիեննայի ընտանիքի ներկայացուցիչը Ռոթշիլդների իրեն խորհուրդ են տալի հանդիպի Թեոդոր Հերցլի հետ, որը սիոնիզմի հիմնադիրն է։ Առաջ հանդիպումը շատ վատ է անցնում, շատ վատ։ Ու Ռոթշիլդը ասում է, այս մարդուն ալ երբևիցե իմ մոտ չբերեք։ Էլի շարունակում են յուրաքանչյուր իրենց գործունեությունը, բայց ասենք սա էլ տեղից չի շարժվում։ Ու իրենք հասկանում են, որ ռեսուրսներից բացի նաև պետք է գաղափար։ Հիմա պարոն Ծառուկյանը իսկապես ցույց է տվել, որ ինքը երկար տարիներ մեծ գործ է արել, ֆինանսական կայսրություն է ստեղծել, ինքը 20 տարուց ավել քաղաքացիության մեջ է, ինքը ունի իր կուսակցությունը, բայց նույնիսկ այս պայմաններում ինքը երևի հասկացել է, ըմբռնել է, զգացել է, որ առանց մասնագետների շատ դժվար կլինի, որտեվ երբ որ մասնագետների ձայնը չեն լսում, խորհուրդը չեն լսում, արդյունքը շատ վատ է լինում։ Հիմա այս սիմբիոզը ռեսուրսների, կարողությունների եւ գաղափարի կարող է շատ գրավիչ եւ ճիշտ բանաձև լինի մեր պետությանը վերադարձնելու իր բնականon կյանքին։ Դուք հիշում եք առաջին մեր հանդիպումը, երբ որ մենք ծանոթացանք ֆիզիկապես, ես այդ իմ առաջարկով է եկեք, այսինքն հարցով է եկել, երբ որ ձեր այդ հանդիպումը, հետո Գագիկ Ծառուկյանը միացավ մեզ, գիտեք ինչ ապշեցրեց։ Երբ որ ես հարցը տվեցի, Գագիկ Ծառուկյանը դարավ ձեզ, ասեց մասնագետին հարցրեք։ Ես այդտեղ տեսա թիմային աշխատանք ու մենակ ձեր հետ չէր։ Մեր հետ նաև հրաշն էր նստած Ռոստոմյան, երբ որ հարցս ուրիշ ու ոլորտից գնաց, ինքը ասեց մի քիչ աճ ավելի նայեք, այս մարդն է պատասխանատուն։ Ես հասկացա, որ եթե անգամ կառավարություն լինի ձեր, դուք հաղթեք կամ ինչ-որ մի ձևով մաս կազմեք այդ կառավարության, սկզբունքայինորեն մեր մոտ ինչ-որ բան է փոխվելու, երբ որ չի ասելու կառավարությունը ես եմ, այլ ոլորտների համար պատասխանատուները պրոֆեսիոնալներ են լինելու եւ մի քանի շերտից կազմված։ Ես դրա համար եմ ասում իմ հետևորդներին նույնպես։ Միք նայեք ով է վերևը կանգնած։ Այո, ինքը մենեջերը շատ կարևոր է, որ կարողանա կազմակերպի, բայց նայեք ովքեր են անելու այդ գործը։ Արդյոք իրանք բացի ճղճղալուց բան գիտեն անել, թե չէ։ Նայեք մարդկանց հետագիծը։ Օրինակ ձերը, որ ես երեք ուսումնասիրել եմ, ապշած եմ մնացել, ես ձեր մասին ոչ մի բան չգիտեի։ Ինձ թվում էր, թե ես ձեր մասին շատ բան գիտեմ, բայց երբ որ կարդացի ձեր կենսագրությունը, պատկերացրեցի, որոշակի չափով ես առնչություն ունեմ դիվանագիտության բանի հետ, երբ որ ես հասկացա դուք ինչ եք տվել իմ պետությանը, ես հիմա էլ եմ պատրաստ ձեզ ձեռքը սեղմեմ, մինչև հաղորդման վերջ չեմ։ Ես սկսեցի ամաչել։ Չէ, ամաչելու բան չկա։ Դա գնանք առաջ, տեսեք։ Մի բան ավելացնեմ, էլ ուղղակի ինչ որ դուք եք ասում։ Երևի դա մեր արժեքներից է գալի, ինչ է գալի, բայց իսկապես գոյաբանական սպառնալիքների առջև են կանգնած եւ ամենապատրաստված, ամենահայրենասեր մարդը միայնակ չի կարող այս իրավիճակը շտկել։ Ժողովուրդը չպետք է փնտրի փրկիչներ։ Մեկ անձ կարող է շատ մեծ դերակատարություն ունենալ, բայց մեկ անձը պետք է ունենա իր թիմը։ Եվ կարծում եմ պարոն Ծառուկյանը շատ իմաստուն որոշում է կայացրել։ Ինչի՞ լա բան փոխվել։
ես առաջվա Պարոն Ծառուկյանին երբ որ հիշում եմ, Պատական չի 20 տարի մարդը քաղաքականության մեջ է եւ ինքը հարվածներ էլ է ստացել։ Այո, Ինքը հարվածներ է ինքը ստացել։ հասունացել է քաղաքականության մեջ բավականաչափ։ Չեմ ուզում նախկինը հիմիկվա այդ համեմատություն անեմ, բայց ես ապշած եմ մնացել։ Մեր հանդիպումը, երբ որ առանց կամերաների էր, Այո։ խոսքը այն ինչ որ ես իրանից լսեցի, իմ համար հիմիկ չասեն ես ռեկլամ եմ անում, օքեյ է, ամեն մարդ թող իր ուղեղով մտածի, ոչ թե ստամոքսով հետևություններ անի։ Տեսեք, ես գիտեմ, որ ներքին կարգով թիմի մեջ, ասենք, հիմիկվա դիվանագետները, որ աշխատում են, որոշ չափով ձեր մեջ կա, ասենց չխոսը не гласное соглашение, ռուսերեն ասեմ, առանց բանի, որ մեկը մյուսից ասենց հարաբարագայնորեն չեք թիրախավոր, բայց դուք նոր ասեցիք, օրհասական է։ Այսօրվա արգոսնախարարությունը Ըստ ինչքանով է պրոֆեսիոնալ։ Օրինակ հենց Արադ Միրզոյանը իր կեցվածքով, իր բառապաշարով ծնգլ արեցիք օրինակ։ Իր ինչքան է ինքը վնասում pedagogan շահին։ Եկեք այսպես ասենք։ Ես միշտ ամենացածր պաշտոնից եմ սկսել նախարարությունում աշխատելը եւ ամենաերիտասարդ դեսպանն եմ եղել Հայաստանի։ 30 տարեկանում եմ նշանակվել, որը կարծում եմ այսօր եմ կարծում, որ շատ շուտ էր։ Բայց ամենայն դեպս, ու կարծում եմ ամոթով չեմ թողում մեր նախարարությունը։ Բոլոր երկրներում որպես կանոն կան պրոֆեսիոնալ կադրեր եւ կան քաղաքական նշանակումներ, չէ՞։ Ես լինելով պրոֆեսիոնալ դիվանագետ եւ իմ գործընկերները միշտ այդքան լավ չենք նայում, երբ որ քաղաքական նշանակումներ են տեղ ունենում եւ կարծում եմ ինչ որ ձևով հիմնավորված էր մեր մտահոգությունը։ Բայց բոլոր երկրներում է դա ընդունված։ Ու միշտ մենք կողմնակից ենք եղել, որ նշանակումները, հատկապես դեսպանների նշանակումը հիմնված են պրոֆեսիոնալիզմի վրա, որտեղ գիտեք, մեր դեսպանությունները որպես կանոն շատ փոքրաթիվ էին, անձնակազմը դեսպան 1 կամ 2 դիվանագետ են եւ սպեկտր աշխատանքի չափազանց մեծ էր, սկսած հաշվապահությունից մինչեւ բուն գործը եւ շատ մեծ պատասխանատվություն էր, որտեղ մենակ մի երկիր չենք սպասարկում, այ իմ վերջին չունենք այդ հնարավորությունը։ Չունենք այդ հնարավորությունը, բայց օրը գիշեր աշխատում էինք։ Երբ որ այդ փոքր ազնագազմում մեկ արդեն ոչ պրոֆեսիոնալ է, դա անդրադառնում է ընդհանուր գործի արդյունավետությանը, որպես կանոն չեմ ասում, որ դա բացարձակ ճշմարտություն է, ունենք նաև շատ լավ ուրիշ նախադեպեր, իմ անձերի մասին չէ։ Եվ ես կրկնում եմ, որ միշտ կողմնակից եմ եղել պրոֆեսիոնալ նշանակումների։ Բայց հիմա տեսեք, պրոֆեսիոնալիզմը մենք շատ լավ պրոֆեսիոնալ դիվանագետներ ունենք։ Իսկապես այս 30 տարիների ընթացքում մենք բարձր մակարդակի դիվանագետներ ունենք, որոնք կարող են ցանկացած երկրում լավագույնս սպասարկել Հայաստանի շահերը։ Բայց երբ որ պրոֆեսիոնալիզմը զոհաբերում է քաղաքական նպատակահարմարությանը, պատեհապաշտությանը, ինչին է պետք այդ պրոֆեսիոնալիզմը։ Մեղմ ասած, Արարատ Միրզոյանը ոչ պրոֆեսիոնալ անձնավորություն է դիվանագիտության մեջ։ Այդ մեղմ ասած։ Ոչ ցանկալի։ Այդպես էլ է լինում, որ քաղաքական նշանակումներ են տեղ ունենում եւ երևի իմ գնալուց հետո եւ փոխնախարարները նույնպես հրաժարական ներկայացին 4-ից 3-ը դուրս եկան համակարգից, այլ դիվանագետներ դուրս եկան, շատ դեսպաններ վերադարձան եւ չվերանաշնակվեցին, այսինքն բացը տեղ ունեցավ, երևի իշխող թիմը հասկացավ, որ իրենց համար ավելի հարմար կլինի, որ քաղաքական նշանակում լինի արտաքին գործերի նախարարի պաշտոնում եւ սա առաջին անգամ էր, երբ որ ոչ դիվանագետ նշանակվեց։ Ես դիվանագետներին ունենց եմ հասկանում տողատակերում ինչ են ուզում ասել։ Մեր հետևորդները այդքան շատ չեն հասկանում, բայց ասեմ լրիվ օքեյ է ժողովուրդ ջան, այն ինչ որ ասվեց, դրանից ավել չսպասեիք է որ կարող է ինչ որ մեկը այդ ասպարեզում աշխատողի հասցեին բան ասել։ Նկատել եք ես Դուք շատ Երևանում եմ մեծացել, ես Երևանում եմ մեծացել, Երևանի կենտրոնում եմ մեծացել, բակի չել եմ եւ կռիվ եմ արել եւ ծեծեմ կերել եւ ծեծել եմ եւ այլն, բայց սա մասնագիտությունը, որը մտել է իմ մեջ եւ ես չեմ սիրում մարդկանց սպիտակավորել։ Հիմա հնարավորինս ես ձեզ խնդրած կլինեմ, որ դիվանագիտական պատասխան չտաք։ Տեսեք, դիվանագետ եք, բայց ես խնդրում եմ դիվանագիտական պատասխան չտաք։ Շատ լուրջ հարց եմ տալիս, որը իրոք կարող է ինչ-որ բան հետո կանխորոշի։
այսօր քարոզարշավը գնում հայ-ռուսական հարաբերություններին դեմ։ Ես շատ մեծ խնդիր ունեմ, շատ մեծ հարցեր եմ տեսնում Ռուսաստանի հետ, շատ կնճռոտ հարցեր կան, որ պետք է նստել առանց էկրանների, առանց անգամ հրաբարակելու, որ այդ հանդիպումն եղել է, եւ հարցերին պատասխան տրվեցվի, իրար откровенный, ասենց ասած, բաց խոսակցություն լինի, եւ տեսնենք ոնց ենք մենք շարունակում մեր հարաբերությունները։ Բայց այն աշճանա տարվում ամեն ինչ, որ մեզ դարձնում են թշնամի։ Ես չեմ վախենում այդ խոսքին։ Ժողովուրդներին են արդեն թշնամացնում իրար հետ, ոչ թե կառավարություններին։ Ես երբ որ հետ եմ գնում, հիշեցի, որ դուք շատ ինտենսիվ աշխատանք եք տանում Լավրովի հետ, շատ ինտենսիվ։ Այդ ինտենսիվությունը երևի ոչ մի նախարար չի ունեցել։ Նկատի ունեմ հեռախոսազանգերով բանով, սա նայել եմ ես այդ։ Շատ բաները չեք իմանում։ Հա, տեսեք, ինչն է իմ հարցս, որտեղ է, որ ասում եմ, շատ откровенный խոսած եք։ Կա բան, որ մեզ առաջարկել է ռուսական կողմը այդ ժամանակի ընթացքում, որը այսօր թակ ծվում է, հագարակ է շրջվում եւ այնց է ներկայացվում, որ Ռուսաստանն է միակ մեղավորը, որ օրինակ Արցախը մենք չունենք։ Հնարավորինս առանց դիվանագիտական Առանց դիվանագիտական բանի։ Գիտեք, մենք դաշնակիցներ ենք, միջև որս է դե յուրե, բայց այնպես չէ, որ դաշնակիցները բոլոր հարցերում պետք է համակարծիք լինեն։ Դուք նշեցիք, որ Լավրովի հետ բավական ինտենսիվ աշխատանք է տեղի ունենում, բայց եղել են պահեր, որ շատ կոշտ խոսակցություն ենք ունեցել։ Առնվազն 2-3 նման դեպք մենք հիշում ենք։ Ես հիշում եմ։ Բայց դա չի խանգարել, որ մեր տարաձայնությունները, մեր սկզբունքային դիրքորոշումը անդրադառնա մեր անձնական հարաբերություն կամ միջպետական հարաբերությունների վրա։ Այսինքն դաշնակից չի նշանակում 100%-ով ամեն ինչում համաձայնվել, եւ դաշնակցային հարաբերությունները պետք է ամեն օր խորացնել, զարգացնել, ամրապնդել, երբ որ այսպիսի դիսբալանս կա, մեծ պետություն եւ փոքր պետություն։ Ինչ որ պահի, եթե դու ճիշտ չես գնահատում համաշխարհային իրադարձությունների զարգացման տենդենսը, տրամաբանությունը, վտանգ կարող է առաջանա, որ մեծ տերությունը իր համար ավելի առաջնահերթ խնդիրներ փորձի լուծել։ Այ մենք դա չպետք է թույլ տանք, որևէ գաղտնի բան չկա, որ ինչ-որ ռուսական կողմը առաջարկել է բան, իմ ժամանակ չի եղել, բայց դուք ճիշտ եք նկատում, որ այսօր ուղղակի հատուկ քաղաքականություն է վարվում ոչ միայն հեռացնել մեր պետությունները, այլ ուղղակի թշնամացնել, եւ սա մեզ համար ուղղակի նորություն չէ։ Ես ինքս աշխատել եմ շատ կարևոր ժամանակաշրջանում Բալթյան երկրներում, եւ այն ժամանակ ես հիշում եմ արևմտյան գործընկերության ծրագիրը միսուարուն էր ստացել, բավական գրավիչ ծրագրից ինքը արդեն դարձել էր աշխարհաքաղաքական նախագիծ, երբ որ հայտարարվեց 2008 թվականին այս նախաձեռնության մասին, որը 1 տարի հետո դարձավ Եվրամիության ծրագիր, նույնիսկ Ռուսաստանն էր ցանկություն հայտնել միանալ այդ ծրագրին, այնքան ինքը գրավիչ էր եւ խոստումնալից, բայց շատ կարճ ժամանակ անց այս նախաձեռնությունը ծրագիրը վերածվեց աշխարհաքաղաքական գործիքի եւ արդյունքում տեսեք Վրաստանը արդեն սկսել էր դիստանցավորվել եւ թշնամանալ Ռուսաստանի հետ, Ուկրաինայում արդեն լուրջ գործընթացներ էին տեղի ունենում եւ այս այդ ժամանակ Լիտվայում ռեզիդենտ դեսպան էր, նաեւ սպասարկում էր Լատվիան եւ Էստոնիան։ Եվ այս 3 նախկին խորհրդային հանրապետությունները հայտնի են իրենց հակառուսական կեցվածքով։ Երևի ամենահակառուսական կեցվածքը։ Եվ ես այդտեղ խորհրդային շատ լուրջ կապեր ունեի, մեկ անգամ նստած խոսում էի եւ ասացի ՆԱՏՕ-ի անդամ եք, Եվրամիության անդամ եք։ Ինչ եք գրգռում հարաբերությունները Ռուսաստանի հետ։ Ինքներդ եք գիտեք, որ Ռուսաստանը ձեր վրա չի հարձակվելու։ Իրենք ասի մեր մոտ պատմական հիշողություն կա այդ 1940-ական թվականների, երբ որ իրենք կլանվեցին խորհրդային միության մեջ եւ որոշ չափով բավական մեծ քանակ մարդ ուղղակի արտաքսվեց Սիբիր եւ այլն եւ այլն։ Եվ մենք բոլոր տեղերը, բայց ինչպես մեզ համար Թուրքիան է, երևի շատ ավելի
Անընդունելի։ կտրուկ ձևով վերաբերումքը բացասական է բացա երկրներում Ռուսաստանի հանդեպ, եւ ասին ինչի համար է գրգռում։ Իրենք ասին ինչ որ բայ մենք գիտենք, որ Ռուսաստան կուզենա վերադառնա, եւ որպեսզի Ռուսաստանը մեծ խնդիրներ չստեղծի, մենք պետք է Ռուսաստանի համար խնդիրներ ստեղծենք այլ տեղերում։ Այլ տեղը Վրաստանն էր, հետո Ուկրաինան է, Մոլդովան է, Բելորուսն է, հիմա հերթացել են մեզ։ Հիմա մենք նույն ճանապարհով ենք անցնում, ինչ որ այդ երկրները, իմ թվարկած երկրները, արդյունքում ով է շահում, ով է տուժում։ Եթե հարցնենք Ուկրաինայի ժողովուրդը այսօր ինչ որ բան շահել է այս ամենից, ամենահարուստ երկիրը Եվրոպայում այսօր վերածվել է ավերակների։ Վտանգավոր Ռուսաստանի հետ թշնամի լինելը։ Այսինքն որևէ նախադրյալ չկա Ռուսաստանի հետ։ Կարելի է կներեք էլի, կարելի է ասել հետևյալ կերպ։ Ռուսաստանը անմիջական ֆիզիկական գործունեություն եթե անգամ չանի էլ, իրան հերիկա որ տնտեսական ինչ որ հիմա անում է, տեսնում ենք։ Ոչնչացնի մեր տնտեսությունը եւ դա հերիկա որ մենք ծնգի գանք օրինակ։ Այո։ Եթե տնտեսություն չունես, դու արդեն вообще իմունիտետ չունես, վիրուսների մեջ քայլում ես առանց իմունիտետի։ Այդ տեսեք, որտեղ է ըստ ձեզ որոշումը, որ ես համաձայն եմ, որ մենք ունենանք լավ հարաբերություններ, բայց առողջ հարաբերությունների մասին է, երբ որ այդ իմ ասած կնջիրները այլևս չկան, հարցերին պատասխաններ տրված են եւ քայլեր են արդեն իսկ արված, պլյուս դրան ես ինչ որ տնտեսական վտանգների առաջ կանելով իմ ազգայինը չկործանեմ, սենց ասած ինքնասիրությունս չվարկաբերվի, հասկանալի է, չէ՞ ինչու մասին է խոսքը։ Օրինակ Ռուսաստանն այսօր ասում է Ծիրանը փակում եմ։ Ինչու դիմաց ես դու փակում դա։ Եթե ինքը ասում է փակում եմ, որովհետև ուզում եմ իմ դրածոն լինի, ես համաձայն չեմ։ Ուրեմն թող փակի այդ Ծիրանը։ Եթե ինքը ասում է փակում եմ, որ դու հասկանաս, որ Եվրոպան քեզի զրո, ուզում է ինձ հասկացնի, դա ուրիշ է։ Տեսեք, երբ որ Ռուսաստանը սկսեց իր հակամարտություն Ուկրաինայի հետ, Ռուսաստանի նախագահան մի քանի անգամ պնդել է, մեզ ստիպել են, нас вынудили։ Հիմա մոտավորապես այն ինչ որ կատարվում է այստեղ, դա արձագանք է Ռուսաստանի կողմից այն քաղաքականության եւ այն քայլերին, որոնք պաշտոնական Երևանը իրականացնում է ուրիշների հորդորով։ Ինչի նույն Ռուսաստանը 21 թվականին որևէ պատժամիջոց կամ որևէ բացասական կեցված չցուցաբերեց մեր ընտրությունների ժամանակ։ Եվ ինչու 26 թվականին հանկարծակի այսպես, որտեվ տեղի ունենում գործընթացներ, որոնք շատ նմանեցնում են այն գործընթացները, որոնք տեղի ունեցան մինչև 2008 թվականը Վրաստանում, այնուհետև 13-14 թվականին Ուկրաինա, Մոլդովա, եւ հասկանալի է, որ Հայաստանը, որը այսօր շարունակում է ռազմավարական դաշնակից, մի քաղաքականություն է վարում, որը երևի համբերության բաժակ է ռուսների, Ռուսաստանի, արդեն լցրել է։ Այս դրածո դնել բանը, սա խիսում է ուղղակի զանգվածներին ինչ որ հրամցնել ինչ որ քարոզություն, նման բան չկա։ Եթե մենք տեսնում ենք, ակնհայտորեն տեսնում ենք, Ռուսաստանը որևէ տեխնացուին իր աջակցությունը չի հայտնել, միակ բանը, որ եղել է ապրիլի 1-ին, Վլադիմիր Պուտինը ասեց, որ մենք գիտենք, որ հիմա ձեր մոտ ընտրարշավ է, իմ խնդրանքն է, այդ ընտրարշավը չվնասի մեր միջպետական, ավանդական, բարեկամական հարաբերությունը, եւ երկրորդը մենք տեղյակ ենք, որ Հայաստանում կան պրոռուսական ուժեր, մենք ցանկություն ենք հայտնում, որ այդ ուժերը հնարավորություն ունենան մասնակցել։ Ի տարբերություն արևմտյան գործընկերների եւ որոշ հարևանների բացահայտ աջակցությանը գործող իշխանությունը հիմա ով է միջամտում։ Ես գիտեք ինչի նկատի ունեմ, այնն չի որ ես ռոպագանդայի տակ մնացող մարդ եմ, բայց ես նկատել եմ, որ այսքան հետաքրքրություն Ռուսաստանում բնակվող հայերի կողմից մեր ընտրություններին ներհոսք Հայաստան իրոք չէի տեսել այսքան հետաքրքրություն։ Սա ինչու արդյունք է։ Մարդիկ հասկանում են, որ Ռուսաստանի հետ հարաբերությունները դժվարանալու առաջի դժողին իրանք են ելնելու։ Դա մեկ։ Երկրորդը մարդիկ հասկացել են աշխարհակաղակական, որ մեր ընտրությունը տանում է մեզ թուրքական աշխարհ,
Ես պնդում եմ, որ սա Եվրոպայի մասին չի խոսքը։ Սա անմիջական մեզ Ամբողջովին ձեր հետ ներգրավում համաձայն են եմ։ թուրքական աշխարհի եմ։ մեջ, անգամ ասեմ, եթե դուք նկատել եք, Հայաստանը ակտիվորեն մասնակցում է թուրքական աշխարհում կազմակերպված երգի փառատոներին առաջի տեղն է գրավում, բարի փառատոներում առաջի տեղն է գրավում։ Այսինքն մտցնում է մեր ենթագիտակցության մեջ, որ թուրքական աշխարհ դա չի նշանակում հագահայ։ Ու այս վտանգները զգալով իրանք եկել են։ Դուք ո՞րն եք տեսնում։ Ես օրինակ ես ուրախ կլինեի, եթե իրանք միշտ ակտիվ լինեին, մանավանդ Սփյուռքում կայացնեին մեր հայկական կառույցը Ռուսաստանում եւ լոբինգ անեին վերջի վերջո։ Մենք պարտվել ենք, համաձայն եք, որ մենք պարտվեցինք ադրբեջանական լոբինգին։ Այո։ Մի բան էլ ավելացնեմ, որ այդ մարդիկ գուցե քաղաքականությամբ չեն զբաղվել, բայց իրենց առօրյան են բավական դժվար պայմաններում ապահովել, ձևակերպել, կառուցել են, ինչ-որ բանի հասել են, բայց իրենց կապը Հայաստանի հետ երբեք չեն խզել։ Շատ քիչ մարդ է իրենց կապը խզել Հայաստանի հետ։ Իրենք կարող է տասնյակ տարիներ արդեն Մոսկվայում կամ Ռուսաստանում են ապրում, բայց իրենք ամեն օր մտահոգված են Հայաստանով եւ Հայաստանի ճակատագրով։ Եվ երևի հասկացա այդ գիտակցումը կա։ Ես բավական ընկերներ ունեմ, որ ասել Եվրոպայից էլ են շատ-շատերը եկել։ Եվրոպայից են գալի։ Ես վերջերս ուղղակի բավական ընկերներ ունեմ Մոսկվայում են ապրում, որոնք որևէ, ասենք, շագրգռվածություն չունեն, բավական լավ են տնտեսապես, բայց բոլորը գալիս են այս ընտրություններին մասնակցել, որտեղ այստեղ Հայաստանի ապագայի հարց է լուծվելու այս խորհրդանական ընտրություններում։ Ինչն է շատ ցավալի, դուք ճիշտ նշեցիք, որ մենք շատ քիչ առավելություն ունենք, առավելություններից մեկը որ ունենք, դա մեր սփյուռքներ։ Ոչ միայն Ռուսաստան, այլ աշխարհում։ Հայաստանի պետություն։ Դա շատ քիչ պետություններ ունեն այսպիսի ռեսուրս։ Եվ ես կարծում եմ, եթե իսկապես ընդդիմությանը հաջողվի հաղթել այս ընտրությունները միասնական կերպով, մենք պետք է արմատապես վերանայենք մեր փոխհամագործակցությունը Սփյուռքի հետ, որտեղ մենք Սփյուռքը ուղղակի չօգտագործենք, իսկ ներկա իշխանությունները ուղղակի օտարեցի Սփյուռքը։ Օտարեցին։ Քամելու առարգա էր իրանց համար, պատերազմին քամեցին, հիմի որ ասում են ցույց տվեք որտեղ է մեր գումարները գնալու, ասում են պետական գաղտնիք է։ Պարոն Այվազյան, դե ես չեմ կարող այս հարցը ձեզ չտամ։ Տեսեք, դուք ինչպիսի մոդեցմանն եք ավելի շատ ինտեգրվել, թե իմ ընկերը մի հատ լավ խոսք ունի, ասում է պետք է Ռուսաստանից հեռանաս այնքան ինչքան որ կարելի է, եւ արևմուտքին չմոդենաս այնքան ինչքան որ չի կարելի։ Դուք որ քաղաքականությանն եք կողմ, Ռուսաստանի հետ ավելի, այսինքն այդ Եվրազիական սոյուզի մեջ, ասենք հիմնականորեն արդեն վсё առանց որևիցե մի այլ բաների մասին մտածելու ինտեգրվել եւ աշխատել Ռուսաստանի հետ ռազմաքաղաքական որոշումների կայացման հետ ՕԴԳԲ-ի հետ մնալ, թե վсё-таки ինչ որ ուրիշ ձևաչափեր, չեմ ասում ՆԱՏՕ, Եվրոմիություն կամ թե այն քաղաքականությանը, որ համեստեղ եմ ամենտեղ եմ։ Ցավոք սրտի այսօրվա իշխանությունների վարած արտաքին քաղաքականությունը, որ իրենք անվանում են բալասավորող արտաքին քաղաքականություն, որի հիմքում դրված է այն գաղափարը, որ Հայաստանի անվտանգությունն եւ ինքնիշխանությունը կապավի, եթե Հայաստանը կախված լինի տարբեր ուժային կենտրոնների, սա բերեց նրան, որ Հայաստանը այսօր կախված է բոլորից եւ կորցրել է ինքնուրույնությունը ամեն ինչում։ Մեկ, երկրորդը կարծրացած մոտեցումներ չպետք է լինեն։ Եթե նախկինում սա լավ ա եղել, ապա ապագայում էլ լավ կլինի։ Մենք պետք է դասեր քաղենք այս անցած ճանապարհից եւ այն ողբերգությունից, որ քանի տարի է մենք վերապրել ենք։ Նախ եւ առաջ մեր համար ուղենիշը պետք է լինի մեր ազգային շահը։ Ոչ թե դուրեկան լինել այս ուժային կենտրոնին կամ այն ուժային կենտրոնին։ Դա հնարավոր է։ Իհարկե հնարավոր է։ Իհարկե հնարավոր է։ Ճանապարհները գիտեք դրան հասնելու համար։ Այսքան քան դուք հարաբի միջից։ Այո։ Այդ թելերը Անելանելի վիճակներ չկան։ Կարա կդրեք թելերը անվնաս, որ չգնեք ներքև։
Տեսեք, երբ որ դու ձայնդ կորցնում ես, երբ որ դու թուլացած ես, եւ ես դա ասում եմ, որտեղ ես երկար տարիներ դուրս եմ աշխատել։ Ես գիտեմ, երբ որ դու չես հետապնդում հաստատակամորեն քո ազգային շահը, նույնիսկ ամենադժվար պայմաններում քո գոյությունը չեն նկատում, քո տեղը որոշում են։ Չեն արգում, քո տեղն է որոշումները։ Մեջքի թեթևից ծիծաղում են։ Նույնիսկ եթե այս թուլացած իրավիճակում գործընկերները զգան, որ դու ի հեճուկս ամեն ինչի նախ եւ առաջ քո կակալությունը ուղղված է ոչ թե իշխանություն պահելու համար, այլ քո ազգային շահը պաշտպանելու։ Տեսնեք, որ իր վերաբերմունքը ինչպես է փոխվելու։ Չեմ կասկածում։ Պարոն Այվազյան, ես օրինակ լոբինգ եմ անելու հաղթանակից հետո, որ դուք արտգործնախարարն ուրես գնաք։ Չգիտեմ, դուք կարող եք ավելի շատ բարձր պաշտոն։ Ես բացարձակ ոչ մի պաշտոն չեմ ասում։ Ես հիմա ձևականություն չեմ ասում։ Հիմա ձեր հետ խոսում։ Ես իմ հետևորդները գիտեն, ես մարդկանց գովելու բնավորություն չունեմ։ Այստեղ ես ձեր անձը չեմ գովում, ես ձեր պրոֆեսիոնալիզմը հաշվի առնում, հասկանալով թե դուք ինչ գործ եք անում։ Հասկանալով թե ի վիճակի եք անեք, թե չէ, ես լոբինգ եմ անելու, բոլոր դռները թագելու են, որ դուք նորից լինեք այդ ասպարեզի առաջնամարտիկը։ Վստահ եմ շատ լավ ուրիշ տեխնացուներ եք։ Բայց հենց հիմա ինձ մի հատ խոստացեք, որ հենց ձեր նշանակումից հետո առաջին հարցազրույցին ձեր տալու ժամանակ եք գտնելու։ Ես խոսք եմ տալի, որ անկախ ամեն ինչից միշտ մենք բարբերաբար կհանդիպենք։ Գանք ամենակնճռոտ հարցին, որի համար ես եկել էի, հասել էի ձեր մոտ, այո։ Արցախի հարցն է, շատ դժվար հարց է, շատ կնճռոտ է, ամեն մի ժամ փոխվում է այդ հարցի մի ժամ առաջ ասած հնարավորությունները։ Ես դա լավ եմ հասկանում, որ երեկվա մեր մտածածը կարող այսօր ընդհանրապես вообще կապ չունենա ռեալիզմի հետ։ Դրա համար ճիշտ եմ ես հասկացա անցած անգամ, որ մենք զրուցեցինք, ես խոստացել եմ մեր մարդկանց մոտ, խոսենք ինչու մասին ենք խոսացել, որ պետք է նախ առաջինը մենք ասենց ասած տեսնենք որտեղից է խնդիրը ծագե, ուր է եկե հասե, ինչ ունենք իրավիճակում եւ հետևից գնանք առաջ, այսինքն առաջնային բերենք հարցը աշխարհում օրակարգ։ Ոչ թե մենք պահանջում ենք, այլ մենք ուզում ենք, մենք տեսնում ենք, հաշվի առեք հազարամյակներով հայերին դեղ ապրել է, դա ենք բերում օրակարգ եւ հետեւականորեն նույն Արցախի ժողովրդի հետ մեր ինտելիգենցիայի, ձեր գլխավորությամբ եւ նոր վարչապետի գլխավորությամբ աշխարհում բերում ենք օրակարգ, որովհետեւ նորից խոսվի դրա մասին մինիմումը եւ արևմտյան Ադրբեջան հասկացողությունը գլխներին շուռ գա, ով որ դա տարածում է։ Ես ճիշտ եմ հասկացել ու հետեւա երկրորդ քայլը արդեն խնդրեմ դուք նշեք։ Տեսեք, եթե Հայաստանը շարունակի այս թուլանալու քաղաքականությունը եւ ենթարկվելու տարբեր ուժային կենտրոններ, նախ եւ առաջ մեր երկու հարևան երկրների, ապա Արցախի հարցը իսպառս փակվում է, եթե այսպես շարունակվի։ Ինչպես գործող իշխանությունները հայտարարել են, Արցախի հարցը փակված է։ Եթե Հայաստանը թուլացած է, մոռանանք Արցախի հարցի վերաբացման հեռանկարը։ Ուրեմն մեր համար նախ եւ առաջ պետք է ապահովել մեր անվտանգությունը, բայց ոչ թե այս պատրանքային խաղացումը, որ մեզ փորձում են հրամցնել, որտեղ այն ինչ որ տեղի ունենում, դա ուժի միջոցով կամ սպառնալիքի միջոցով Հայաստանից կորզել այն, ինչը կարելի է կորզել ռազմական գործողությունների միջոցով։ Այսօր Հայաստանը այդ վախից, որ նորից պատերազմ կարող է լինի, կամ կորցնի իշխանությունը, գործող վարչախումբը, իրենք գնում են միակողմանի զիջումների, սա խաղաղություն չէ։ Ուրեմն մեզ պետք է անվտանգություն, որը հնարավոր է հասնել զսպման քաղաքականության միջոցով, երաշխավորված խաղաղության հասնենք, եւ երբ որ մենք կարողանանք մեր մեջքերը ուղղել, մենք բոլոր գործիքակազմ ունենք։ Ցավոք սրտի գործող վարչախումբը այսօր ներկայացնում է Արցախի հիմնարարը որպես տարածքային խնդիր։ Ի սկզբանե դա չի եղել տարածքային խնդիր։ Ապրելու խնդիր է եղել։ Ապրելու խնդիր եղել։ Գոյատևելու խնդիր եղել։ Ֆիզիկական անվտանգության։ Հիշում եք։ Շատ լավ եմ հիշում։ Ինչ էր ինքը իր բուկլետի մեջ գրել։ Շատ լավ եմ հիշում եւ պատերազմից հետո ես հիշում եմ, որ երկու անգամ համանախագահներ, ասին անկախ
անկախ պատերազմի արդյունքներից մեր մոտեցումները մնում են անփոփոխ։ Այսինքն Արցախի հնարավոր է նորից վերագործել այդ թե ուրիշ ձևաչափ տեսեք երկար process է մնալու։ Ես այդտեղ մի հատ հարց ուզում եմ ճշտեմ, որովհետև ձեզ գիտեք ինչ են ասում, որ դուք ասում եք երաշխավոր, միանգամից Ռուսաստանն են նայում։ Ես օրինակ անձամբ Գագիկ Ծառուկյանից լսել եմ, եղբայր ջան, հենց այդպես է ասել, թող Ամերիկան տա այդ երաշխավորությունը։ Խոսքը հետեւյալն է, ինչը նշան։ Դա միանգամ շատ պարզունակ ձևով են այդ ընկալում։ Երաշխավորված խաղացումը չի նշանակում մենակ ինչ-որ երկրների երաշխիքները։ Մեխանիզմներ։ Պատկերացեք, հիմա ասում եմ մենք Ադրբեջանի հետ երբ խոսում ենք, մեզ միջնորդներ պետք չեն կամ երաշխավորներ, որտեղ երաշխավորները իրեն շահերն են հետապնդում։ Պատկերացրեք, այսօր հաղթող կողմը Ադրբեջանն է, պարտված կողմը Հայաստանն է։ Ինչ որ համաձայնության են գալի։ Այս որ հիմա նախաստորագրել են խաղացան հռչակագիրը փաստաթուղթը չեմ։ Եթե վաղը մյուս օրը ինչ պայմաններում, իսկ դա բացառել չի կարելի, շատ ակնհայտ երևում է։ Ադրբեջանը ձեռք բերված պայմանավորությունը խախտի։ Ինչն է իրենց զսպելու նորից սկսել ռազմական գործողություններ, վերահսկող մեխանիզմներ կան։ Այ հիմա հենց հիմա ասեք, իսկ եթե ու նույն գործողություններն էլ ինչ կլինի Ադրբեջանի հետ։ Մինիմում սանկցիաներ ամբողջովին խեղդելու են, տնտեսապես փլուզվելու Ալիևը պետությունը կարակորցնի։ Այսինքն Ադրբեջանը ոչ մի կարմիր լույս իր առջև չի տեսնում։ Այո։ Չէ՞։ Այո։ Լրիվ համաձայն եմ։ Այ երաշխավորված խաղացումը տարբեր շերտեր ունի։ Այդ թվում նաև ձեռք բերված պայմանավորությունների իրականացման եւ դրանց խախտման համար պատասխանատվություն ենթարկելու կողմից որևէ մեկին, որ կգնա այդ քայլի։ Այո։ Հիմա Արցախի հարցին վերադառնալով երկար ճանապարհ է սպասում, բայց մենք ունենք շատ կարևոր գործիք։ Միջազգային հանրությունը, տարբեր միջազգային կազմակերպություններ կամ առանձին երկրներ տվել են իրենց գնահատականը, որ տեղի ունեցած Արցախում 20 եւ 23 թվականին դա էթնիկ զտում էր եւ ցեղասպանական գործողություններ։ Մենք պետք է այդ գործիքը օգտագործենք առնվազն ապահովելու այսօր ապահովելու հնարավորությունը բարձրաձայնելու արցախցիների վերադարձի իրավունքը իրենց բնորան։ Եվ դրանից երկրորդ Եվ դրանից հետո արդեն ուրիշ բաներ են։ Երբ որ դա արդեն հիմնվում է, որ իրանց էթնիկ զդումները անցկացվել, միջազգային երաշխիքներով, նույն այդ միջազգային զորքի կայաման Արցախայությանը հետ վերադառնալ իրանց տան։ Ես ճիշտ եմ ձեզ հասկացել։ Ինձ այսօրվա պարագայում ամենաօպտիմալ պատասխանը ձերն ա եղել։ Երեսպաշտությունն այն է, որ Հայաստանը որը երկիրը, որի ժողովուրդը վերապրել է ցեղասպանություն եւ միշտ հիմա խոսում են, չէ, որ մենք առաջամարտիկն ենք ցեղասպանությունների ճանաչման, դատապարտման, կանխարգելման, պատասխանատվության կոնվենցիաների, չէ, բայց այն ինչ որ մեր ժողովրդի հետ է կատարվել, այս իշխանությունները հետամուտ չեն լինում։ Բայց այդ իշխանությունների ղեկավարը շատ կներեք, երբ որ երկրորդ անգամ հարձակվեցին արդեն Արցախի վրա, ինքը հելավ ասեց ադրբեջանցիները չեն սպանում, հայերին մենք չենք մասնակցել ամեն ինչին։ Դա հիմք ընդունելով ՄԱԿ-ում տեսակ ինչ արեց Թուրքիայի ներկայացուցիչը եւ Ադրբեջանը ասեց իրանք ասում են բան չկա, դուք հավաքվել եք որպես ինչ։ Այսինքն պետք է ողնաշար ունեցող իշխանություն ունենաք։ Ես համաձայն եմ ձեր հետ։ Հիմա պարոն Այվազյան մեր հաղորդումը վերջանում է արդեն։ Ես ձեզ 2 րոպե խնդրեմ էկրանին նայելով ասեք ինչու համար 7։ Ուղղակի ասեք ինչու համար 7, ինչու ոչ համար 7։ Ինչու համար 7։ Ինչու համար 7 պետք է իրանք ընտրեն։ Սիրելի հայրենակիցներ, մի քանի օրից մենք որոշելու ենք ունենալու ենք Հայաստան թե չէ եւ ինչ տեսակի Հայաստան ենք ունենալու։ 19 կուսակցություններ են մասնակցում։ Իրենց ծրագրերն են ներկայացրել, իրենց գաղափարները։ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը չի տալիս դատարկ խոստումներ։ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը չի մասնակցում ընտրությունների ինչ որ պաշտոններ զբաղեցնելու համար։ Մենք ինքնաբավ մարդիկ ենք եւ պատմությունը ցույց է տվել, որ ոչ մեկ ոչ հարստությանն է կարճած, ոչ է պաշտոններին։ Մեր միակ նպատակը ստեղծել այնպիսի Հայաստան, որտեղ
մարդիկ վերադառնում են եւ ոչ թե հեռանում են, որտեղ գյուղացին, բանվորը, զինվորը, աշխատավորը ունեն հարգանք պետության կողմից, որտեղ երիտասարդները տեսնում են իրենց ապագան եւ ամենակարևորը մենք ամեն կանենք, որպեսզի մեր հասարակությունը լինի համախմբված եւ միասնական։ Այս պարակտվածությունը, որը բերել ներկայիս իշխանությունները, ամենամեծ վտանգն է մեր պետության եւ մեր ժողովրդի համար։ Մենք խնդրում ենք ձեր քվեն եւ վստահ եղեք, որ մենք ձեզ չենք խաբի։ Ընդհանրապես յուրաքանչյուր ընտրությունների ժամանակ մարդիկ հավաքվում են հրապարակներում եւ լսում են տարբեր ուժերի։ Այսօր ժամը 7-ին Վարքավաճ Հայաստանը ավարտում է իր ընտրարշավը։ Ի տարբերություն ուրիշ քաղաքական ուժերի, մենք չենք հրավիրում ձեզ հրապարակ, ազատության հրապարակ, որպեսզի ձեզ լսեցնենք մեր ձայնը։ Այն ինչ որ մենք ասում ենք, պարոն Ծառուկյանը եւ մեր թիմը անցնելով բոլոր քաղաքներով եւ գյուղերով, լսել ենք ձեր առաջարկները, ձեր մտահոգությունները եւ ըստ դրա կազմել ենք այս ծրագիրը։ Շատ անգամ ընտրություններից հետ, մինչև ընտրություններ ժողովուրդ եւ քաղաքական կուսակցությունները միասին են քայլում, բայց երբ որ հասնում են իշխանության, քաղաքական ուժերը մոռանում են ժողովրդի մասին։ Մեր պարագան մենք խոսք ենք տալի, որ այս կապը մնալու է անխափան։ Խնդրում եմ ձեր վստահության քվեն։ Պարոն Այվազյան, շատ շնորհակալ եմ, որ այս թեժ ժամանակային առումով թեժ եւ ոչ միայն ժամանակային ժամանակ գտաք մեր համար, մեր հետևորդների։ Ես եմ շնորհակալ այս հնարավորության համար։ Ես կարող ձեզ մի բան ասեմ, այն մարդիկ, ովքեր ունեն ունակություն նստել, անալիզ անել, ուղեղով դատել, հասկանալ, այդ մարդիկ չեն գնա ինչ որ մարդկանց ժամանակին արած սխալների հետևից, այլ կհասկանա, որ սա անձերի ընտրություն չի, սա աշխարհաքաղաքական ընտրություն է, կամ Հայաստանը լինելու է մասնակին նաև, ասեմ, կախվածություն ունենալով ինչ որ կառույցներին, բայց հիմնական մասով անկախ, կամ Հայաստանը լինի թուրքական աշխարհի մաս, որտեղ կամաց կլանեն հայկականը եւ ամբողջովին կդառնա թուրքական, անգամ տառերից։ Ես վստահ եմ, որ տառերն են արդեն չեղարգելու։ Եթե կարելի է մի բան ավելացնեմ էլի։ Այո, մենք այսօր շատ խոցելի վիճակում ենք, բայց մենք փոքր երկեր ենք, կոմպակտ տարածք ունենք, բայց շատ տաղանդավոր ժողովուրդ ունենք։ Ես վստահ եմ, որ շատ կար ժամանակում, ես վստահ եմ դրանում, սա ուղղակի լոզունգ չի, որ մենք կարող ենք այնպիսի հայրենիք ստեղծենք, որ աշխարհում ապրող յուրաքանչյուր հայ հպարտանա այս հայրենիքով։ Ձեզ ձեռքը սեղմում եմ, ես ձեր հետ եմ։ Շնորհակալություն։ Հարգելի հետևորդներ, այսքանով մենք ավարտում ենք այսօրվա հաղորդումը, վաղը մենք նորից հյուր ենք ունենալու ընտրություններից առաջ եւ կվերջացնենք ընտրական ցիկլը։ Լայքը սեղմում ենք։ Հաղորդագրություններում բարոյականները գրում են բարոյական հաղորդագրություն, անբարոյականները անբարոյական, որովհետեւ ես միանգամից հասկանամ ով է։ Լավ մնացեք, կհանդիպենք։